3 կամ դեռ 3 հայրենակցի համար Հայաստան մուտքը արգելված է։ Թիրախում դաշնակցականներն են՝ Մուրադ Փափազյան, Սյունե Աբրահամյան ու Մասիս Աբրահամյան։ Նրանք այս անգամ հայրենիքը տեսան Զվարթնոց օդանավակայանի պատուհանից միայն։ Ես տեղ չունեմ հայրենիքում։ Մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Սա հատկապես կոպիտ խախտում է, որ կազմվել է սև ցուցակ։ Հոլանդիայի երիտասարդականի անդամ Սյունե Աբրահամյանի մուտքն արգելելուց ժամեր անց դարձյալ Երևանի օդանավակայանից Հոլանդիայի հայդատի ատենապետ Մասիս Աբրահամյանի մուտքն էլ արգելեցին։ Իրավաբանական օգնություն տրամադրելու համար Ռուբեն Մելիքյանը գնացել է օդանավակայան։ Մի քանի ժամ սպասելուց և մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետ անդադար կապ պահելուց հետո էլ իրավապաշտպանին չի հաջողվել մտնել Մասիս Աբրահամյանի մոտ։ Գիշեր ցերեկ այդ մարդը պատրաստ է օգնել հայրենիքին։ Գիշեր ցերեկ Իմ այդպիսի մարդկանց դեմ եք, դուք պայքարում ես, չնայած մյուս կողմից էլ պարզ է, ինչ կա զարմանալու։ Վերածվել եք Ադրբեջանի ռայոնի։ Ադրբեջանի ռայոնի կարգավիճակը ավելի բարձր է։ Դաշնակցական գործիչների մուտքն են արգելում։ Իրավապաշտպանը նշում է, օրվա իշխանությունները մշտապես հիշեցնում են նախկինների շրջանը, բայց նրանց օրոք որևէ մեկի մուտքը հայրենիք չի արգելվել, անգամ այն դեպքում, երբ հակաիշխանական կոշտ քայլեր էին անում։ Իրավաբանական օգնություն ստանալու իրավունքը փաստաթուղթ ստորագրելը չէ, այլ փաստաբանի հետ անխոչընդոտ հաղորդակցելու հնարավորությունն է։ Այդ հնարավորությունը արձանագրենք, որ Մասիս Աբրահամյանին չի տրվել։ Իշխան Սաղաթելյանը վստահեցնում է, իրավապահները նույնը չեն կարողանել Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժած թուրքերի հանդեպ, ինչպես արեցին օրինակ օրեր առաջ թուրք բլոգերի հետ, որն ազատորեն շրջում էր Հայաստանի պատմամշակութային վայրերում ու ծաղրում հայկական ամեն ինչ։ Փորձում է սրանով վախեցնել Սփյուռքի մեր մյուս քույր եղբայրներին, որ բոլոր նրանք, ովքեր կհամարձակվեն Սփյուռքում ակցիաներ կազմակերպել այս դավաճան իշխանության դեմ, կարժանանան նրան, որ այլևս կարգելափակվի նրանց մուտքը հայրենիք։ Դաշնակցականների անուններով սև ցուցակներ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք են եղել, ու ավանդույթը շարունակվում է Արտեմ Փաշինյանի օրոք։ Սաղաթելյանը վստահ է, ցուցակում շատերի անուններն են։ Այդ ցուցակները կազմված են, այդ ցուցակները և Սփյուռքին են վերաբերում և Հայաստանին, շարունակում են կեղծ շինց ու քերական գործերը, շարունակում են բռնաճնշումները, հետապնդումները, և ակնհայտ է, որ պոպուլիստը օրեց օր մեր աշկի առջև վերածվում է բռնապետ։ Փաշինյանն այս քայլերով փորձում է վախեցնել սփյուռքահայությանն ու դուր գալ թուրքերին, ասում է Սաղաթելյանն ու հավելում. նրանք թուրքերի հետ փորձում են ջարդել հայ ժողովրդի դիմադրությունը, ազգային կորիզը, որը երբեք չկանգնենք։ Անինա Հապետյան, Հայկ Կարապետյան, Երկիրն Այսօր։